Արտակարգ դրության պայմաններում շարունակում է աշխատանքը զինուժը բարիերեկո։ Շաբաթը պաշտպանական ոլորտի համար բավականին հագեցած էր փոփոխությունների, զինվաճուրերի առաջիկա անելիքների մասին խորելու, հիմնական խնդիրները ձևակերպելու և դրանց հիման վրա նոր լուծումներ մշակելու։ Առաջիկա 45 րոպեներին խոսենք պաշտպանական համակարգի ինստիտուցիոնալ բարեփոխումների, մարտական ծառայության կազմակերպման, զորքերի կրակային պատրաստության և ընթացիկ աշխատանքների մասին։ Մինչև այդ թեմաներին անցնելը նախ համառոտ այն ամենի մասին, ինչ կպատմենք և կցուցադրենք։ Զինվաճուրերի գլխավոր շտաբը կղեկավարի Օնիկ Գասպարյանը գեներալ լեյտենանտին բարձր սպայակազմին ներկայացրել և շնորհավորել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Զորքերը կառավարելու զինծառայողների համակողմանի ապահովության բանակը վերազինելու նոր կոնցեպտը նախարար Տոնոյանի տեսլականը պաշտպանական ոլորտի և զինվաճուրերի առաջնահերթությունների վերաբերյալ։ Զինծառայողների բնակավորման նոր ծրագիրը Միսու Արյուն է ստանում հիպոտեկային արտոնյալ վարկի հայտ ներկայացրած զինծառայողների վիճակահանության արդյունքում առաջին 500 շահառուները հայտնի են։ Եվ ռազմական համալսարանում շարունակվում է ընդունելությունը, ինչպիսի կրթություն և ինչ հեռանկար է սպասում դիմորդներին։ Զինուժը ներկայացնում է ռազմական բուհի բարեփոխումներն ու նորամուծությունները։ Նախ կադրային փոփոխության մասին վարչապետ Նիկոլ Փաշինյանն այս շաբաթ բարձրագույն սպայակազմին ներկայացրեց զինվաճուրերի գլխավոր շտաբի նորանշանակ պետ Օնիկ Գասպարյանին։ Գործադիրի ղեկավարը շնորհակալություն հայտնեց գլխավոր շտաբի նախկին պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանին կատարած աշխատանքի համար, վարչապետն արձանագրեց։ Այս ընթացքում զինվաճուրերում հսկայական փոփոխություններ են տեղի ունեցել և ձևավորվել է շատ մեծ օրակարգ, որը դեռ պետք է իրագործվի։ Վարչապետ Փաշինյանն իր ելույթում նշեց, որ գլխավոր շտաբի նորանշանակ ղեկավարը նոր մարդ չէ, անցել է զինվորական ծառայության առաջխաղացման բոլոր աստիճաններով, բավականին երկար ժամանակ զբաղեցրել է գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի պաշտոնը։ Վարչապետի դիտարկմամբ զինվաճուրերի իմիջը և նրա նկատմամբ հանրային վերաբերմունքը, հարգանքը, սերը և գնահատանքը գտնվում են հնարավոր ամենաբարձր մակարդակի վրա, և մեծագույն խնդիրը բանակում ծառայության իմիջը զինվաճուրերի իմիջին հավասարացնելը կամ առնվազն էականորեն մոտեցնելն է։ Զինվորականությունը պետք է մշտապես զգա իր կյանքում փոփոխություն, իր աշխատանքային կյանքում, իր սոցիալական երաշխիքների համակարգում պետք է զգա փոփոխություն, և Հայաստանի Հանրապետությունում, ինչպես բոլոր քաղաքացիները, բայց առավել ևս զինվորականները պետք է լավ ապրեն, որովհետև նրանք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, պետականության ողնաշարն են, և Հայաստանի Հանրապետությունը, կառավարությունը, հանրությունը, ժողովուրդը պետք է հոգ տանի սրա մասին, որովհետև զինվաճուրերի և զինվորականության ինքնազգացողությունը ամենակարևոր հանգամանքներից է, որը կանխորոշում է մեր ապագան։ Այս շաբաթ ևս մեկ կարևոր իրադարձություն տեղի ունեցավ։ Հրապարակվեց պաշտպանական գերատեսչության ղեկավարի տեսլականը պաշտպանության ոլորտի և զինվաճուրերի նպատակների առաջնահերթությունների վերաբերյալ։ Նախարար Տոնոյանն իր ծավալուն աշխատանքով մանրամասը նկարագրում է գերատեսչության վերջին 2 տարիներին իրականացրած աշխատանքը, և որ ամենակարևորն է ևս 2 տարվա գաղափարական ծրագիրը առաջ քաշում, որը էականորեն կարող է բարելավել զինվաճուրերի գործունեությունը։ Դավիթ Տոնոյանը հստակ ձևակերպում է այս ժամանակահատվածում անվտանգային նոր ռազմավարությունը, պատերազմավարման նոր մտածողությունը, որի շրջանակում մենք վստահաբար չենք լինի միայն պատասխանողի դերում։ Հակառակորդն այս ամենում կհամոզվի գործնականում, եթե փորձի։ Պաշտպանության նախարարն իր տեսլականում սահմանել է մեր գործունեության հիմնական ուղղությունները՝ հմուտ կառավարումից մինչև զինծառայողների համակողմանի ապահովում, ռազմարդյունաբերության առաջընթացից մինչև միջազգային ինտեգրում։ Սա գաղափարների և անելիքների մի ամբողջ շարք է, որը կյանքի կոչվելով միանգամից մի շարք խնդիրների լուծման համար հող կպատրաստի։ Գևորգ Ալթունյանն է ներկայացնում նախարար Տոնոյանի տեսլականը, բանակի ապագան, անվտանգային համակարգի առաջընթացի հեռանկարը։ Տեսլականը մեծ հաշվով ապագայի վերաբերյալ պատկերացումների, դրանց վրա հիմնված ծրագրերի ու գործողությունների այն համադրությունն է, որը պետք է ապահովի ցանկալի արդյունք։ Այս տեսանկյունից նախարար Տոնոյանի տեսլականը մի մեծ թիմի, երկրի պաշտպանության հիմնահարցերի համար տարբեր ուղություններով և տարբեր ծավալով, բայց հստակ պատասխանատվություն կրող մարդկանց միասնական պատկերացումներն են։ Պարզ ասած, նրանք բոլորն էլ համակարծիք են, որ այդպես պետք է արվի, և դա ճիշտ է։
Դավիթ Տոնոյանն իր առաջին տեսլականը հրապարակել էր դեռ 2 տարի առաջ, ստանձնելով Պաշտպանության նախարարության կառավարման ղեկը։ Հիմա Տոնոյանը ճիշտ ժամանակն է ամփոփելու արդեն իսկ կատարված աշխատանքներն ու նախանշելու այն ամենը, ինչ դեռ պետք է անել։ Անկունակարային մոտեցում, չնայած խառը համալրումով մեծաթիվ բանակունանալը լրջագույն մարտահրավերների հետ է առնչվում, բայց դրանք լուծելի են և դրան օգնելու է գալիս վերաբերմունքը, որն արտացոլված է բանակի նոր կարգախոսում՝ անել առավել։ Այս մոտեցումն արդեն իսկ մեզ հնարավորություն է ընձեռել կոտրելու տասնամյակներով ձևավորված և հայկական բանակում արմատավորված շատ կաղապարներ, զինծառայողների կենցաղային պայմանների և սննդի կազմակերպումից մինչև զինատեսակների ընտրություն, մարտական հերթապահության կազմակերպումից մինչև ռազմադիվանագիտական քայլեր, մարտավարական խնդիրներից մինչև ռազմավարական որոշումների կայացում։ Կարող ենք արձանագրել, որ սկսվել է ռազմական մշակույթի փոփոխության և ժառանգություն ստացած ու իրենց դարաշրջանը վաղուց ապրած սովորությունների վերացման դժվարին, բայց անշրջելի գործընթաց։ Բոլոր հաջողություններին զուգահեռ ըստ նախարարի կանողություններ, որտեղ լիարժեք արդյունք դեռևս չկա, բայց դա ոչ թե վհատվելու առիթ է, այլ համառորեն առաջ շարժվելու հրամայական, և չնայած շատ արագ փոփոխվող աշխարհին մեր բանակի հիմնական խնդիրը չի փոխվել։ Հուսալի պաշտպանության համակարգը առաջին հերթին ժամանակակից և մարտունակ բանակը շարունակում է մնալ Հայաստանի և Արցախի կայուն զարգացման համար անհրաժեշտ արտաքին անվտանգության ապահովման, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացում համայն հայության և առաջին հերթին Արցախի Հանրապետության ժողովրդի կամքը թելադրողի դիրքերից հանդես գալու, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կենսատարածքում երկարաժամկետ անվտանգության երաշխիքներ ձևավորելու հիմնական գրավականը։ Դավիթ Տոնոյանը առանձնահատուկ շեշտադրում է հանգամանքը, որ այս ընթացքում հաջողվել է իրականություն դարձնել կենսական կարևորության մի խնդիր՝ բանակը զերծ պահել քաղաքական գործընթացներից։ Զինվորականի և քաղաքացիականի լիարժեք և արդյունավետ համագործակցությունն է բանաձևը, որն ապահովելու է ռազմաքաղաքացիական հարաբերությունների ձևավորումը։ Դա կենսականորեն կարևոր է, առավելևս մի բանակի համար, որի համալրման առանցքային ուղղություններից մեկը պարտադիր ժամկետային ծառայությունն է։ Քանի դեռ պարտադիր ժամկետային ծառայությունը օրենսդրական պահանջ է, զինված ուժերում իր երկրորդ կյանքի մկրտությունն է ստանում Հայաստանի երիտասարդությունը, առնվազն 2 տարի ապրելով ու գործելով դժվարին և պահանջկոտ միջավայրում, սեփական աչքերով դեմ հանդիման տեսնելով թշնամուն, հասկանալով ինչ կլիներ, եթե իրենք կանգնած չլինեին սահմանին։ Բոլորս պետք է օգնենք մեր երիտասարդներին պահպանելու այն համոզմունքը, որ այդ 2 տարին իրենց համար կորած ժամանակահատված չէ, այլ նախապատրաստություն հաղթահարելու հետագա կյանքի խոչընդոտները, որի համար մոտ ապագայում մենք զինծառայողների առօրյան հագեցնելու ենք կրթական և մարզական նոր միջոցառումներով, խրախուսելով ինչպես անհատական ինքնապատրաստությունը, այնպես էլ խմբային փոխօգնությունը, ժամանակ չթողնելով անիմաստ միջանձնային կոնֆլիկտների ու այլ դատարկաբանությունների համար։ Պաշտպանության նախարարը փաստում է, որ փոխվել է ժամանակակից պատերազմների բնույթը, առաջնային պլան են գալիս տեխնոլոգիաները և մեծ հաշվում հիմա կարևոր է ոչ միայն և ոչ այնքան ուժը, որքան միտքը։ Այս տեսանկյունից փոխվում են բանակին, ստորաբաժանումներին ու զինծառայողներին ներկայացող պահանջները, սկսած տեխնոլոգիական լուծումների հենքով ստեղծված սպառազինության առկայությունից, վերջացրած դրանք համալիր կերպով կիրառող, արագ և արդյունավետ որոշումներ կայացնող հրամանատարական օղակի առավել կարևորվող դերակատարությունը։ Ընդ որում, պատերազմ ասվածը հիմա բոլորովին էլ միայն բուն մարտադաշտը չէ։ Ժամանակակից պատերազմները չեն սահմանափակվում ռազմական գործողությունների վարմամբ և չեն ավարտվում մարտի դաշտում տարածած տանակով։ Պատերազմավարման ոչ ռազմական գործիքներն այնքան բազմազան են, որ պատերազմի թատերաբեմը հավասարապես տեղափոխվել է քաղաքական, դիվանագիտական, տնտեսական, տեղեկատվատեխնոլոգիական, կարոշչական, հասարակական և բարոյահոգեբանական հարթություններ։ Փոփոխվող աշխարհը ժամանակակից բանակներին պարտադրում է նաև լուծումների փոփոխություններ, սկսած սպառազինությունից վերջացրած մարտի վարման առանձնահատկություններով։ Այս հարցում, ի տարբերություն բազմաթիվ երկրների, մենք սխալվելու իրավունք չունենք, քանի որ պատերազմող պետություն ենք և չհաջողված փորձարկումները մեծ ճոխություն կլինեն մեր երկրի համար։ Մենք պարտադրված ենք բոլոր հնարավոր որոշումներից ընտրել լավագույնը։
Անվտանգության եւ պատերազմի վարման արագ փոփոխվող միջավայրում մենք պետք է ունենանք արկա եւ հավանական ռազմական բնույթի սպառնալիքները կանխատեսելու, գնահատելու, կանխելու, զսպելու եւ ի վերջո չեզոքացնելու այդ միջավայրին համահունչ եւ նույնիսկ առաջանցիկ զարգացող կարողություններ։ Ուստի մեզ համար կարեւոր է ստանալ ոչ միայն արդիական ռազմական գիտելիքներ, որոնք ժամանակի ընթացքում հնանալու են, այլև ներդնել մշտապես սովորելու եւ փոփոխվող անվտանգության միջավայրին ադապտացվելու ճպուն ընթացակարգեր։ Կարևորագույն խնդիրներից մեկը մտածողության փոփոխությունն է, երբ կոտրվում է հավերժ պաշտպանվողի կերպարը, որը վաղ թե ուշ այսպես թե այնպես սպառելու էր իրեն և հանգեցնելու լրջագույն կորուստներին։ Հակառակորդի համար կանխատեսելի խրամատուն պաշտպանվողու բանակից մենք վերածվում ենք ուժի, որը կարող է հարվածել ցանկացած պահին ցանկացած ուղղությամբ։ Համապատասխան տեխնիկական միջոցների եւ նոր մարտավարության ներդրմամբ փոխել ենք մարտական հերթապահության կազմակերպման եւ հրադադարի ռեժիմը պարտադրելու եւ վերահսկելու տրամաբանությունը՝ ուղղակի կանխարգելելով ռեժիմի խախտումների հիմնական մասը։ Մեր մարտական պատրաստությունը չի կենտրոնանում միայն պաշտպանության կազմակերպման վրա, այլ նոր հարցակողական եւ գրոհային ստորաբաժանումների ստեղծմամբ հղկում է կանխարգելիչ գործողություններ կատարելու մարտավարությունը, իսկ մեր ռազմադիվանագիտական լեզուն չհանդուրժող է մեզ ուղված սպառնալիքների հանդեպ։ Նախարար Տոնոյանի դիտարկմամբ հիմա մեր պաշտպանական համակարգը կանգնած է պաշտպանության ռազմավարական վերանայման հերթական գործընթացի նախաշեմին։ Ըստ էության, դա մի process է, որին ներգրավելու ամբողջ երկիրը պետական կառավարման տարբեր օղակներով ամեն մեկն իր մասով, եւ որի հիմնական նպատակը մեր անվտանգային խնդիրների հիման վրա մարդկային ու յութական ռեսուրսի լիարժեք գնահատմամբ պաշտպանության համակարգի հերանկարային զարգացումն է։ Այն գործելու է պարզ սխեմայով՝ անվտանգային խնդիրներու սպառնալիքներ, անվտանգության միջավայրի զարգացման սցենարներ, դրանց հիման վրա անհրաժեշտ կարողությունների ու խնդիրների սահմանում, այսինքն ինչ է պետք այդ խնդիրները լուծելու համար, առկա ուժերի ու կարողությունների վերլուծության վրա անհրաժեշտ փոփոխությունների ու նոր կարիքների հաշվարկ, եւ այս ամենն ամբողջացնող նաեւ իրավական լուծումներ։ Այս գործընթացը հնարավորություն կտա հստակ սահմանել պաշտպանական համակարգի համար կենսականորեն կարևոր մի շարք հարցերի պատասխաններ։ Պլանավորման և կառավարման համակարգը, կազմն ու կառուցվածքը, ստորաբաժանումները, դրանց տեղակայումը և այլն, կարողությունները, ուժերն ու միջոցները, կիրառման ռազմավարությունը, պատերազմի վարման ձևերն ու եղանակները, ռազմակրթական և ուսումնավարժական համակարգը և ամենակարևորը, պահանջվող ռեսուրսները, մարդկային, նյութատեխնիկական և այլն։ Ըստ Դավիթ Տոնոյանի, կարևորագույն այս գործընթացի տրամաբանության մեջ մեզ համար չափազանց կարևոր է առաջիկա երկու տարիների ընթացքում սահմանել պաշտպանության ոլորտի զարգացման որոշակի ուղենիշներ։ Այս տեսանկյունից նախարարն առանձնացնում է առանցքային գործոնները՝ կառավարման ուղղությամբ։ Յուրաքանչյուր օղակում հրաման տալիս և կատարելիս զինծառայողը պետք է վստահ լինի, որ այն համակողմանիորեն գնահատված և հաշվարկված է, որ այն ստանում է ճիշտ պահին ու ժամանակին, և այն համապատասխանում է իր մարտական կարողություններին։ Վերազինման ուղղություն։ Յուրաքանչյուր զինծառայող պետք է վստահ լինի, որ հակառակորդից ավելի լավ է սպառազինված և պատրաստված, իր զենքն ավելի դիպուկ է և հեռահար, իր սպառազինությունը բավարար է մարտական խնդիրը լուծելու համար, և յուրաքանչյուր պահի կստանա անհրաժեշտ մարտական աջակցություն։ Զինծառայողների համակողմանի ապահովման ուղղություն։ Յուրաքանչյուր զինծառայող պետք է իրեն առավել քան ապահով զգա, ինչպես մարտադաշտում, այնպես էլ առօրյայում։ Նա պետք է լիովին բավարարված լինի իր հանդերձանքի ու սննդի որակով և վստահ լինի, որ հակառակորդից ավելի դիմադրողունակ է, իսկ մարտի մեջ մտնելիս պետք է համոզված լինի, որ վիրավորվելու դեպքում չի մնա մարտադաշտում, այլ անմիջապես կտարհանվի և որակյալ բուժօգնություն կստանա, լիովին կվերականգնվի։ Անձնակազմի կառավարման ուղղություն։ Յուրաքանչյուր զինծառայող պետք է համոզված լինի ծառայության ընթացքում իր առաջխաղացման արդար և մրցակցային որակյալ կրթության շարունակական հնարավորությունների, ինչպես նաև ցանկացած պաշտոնում արժանավայել գնահատված լինելու հարցում, տիրապետի և պաշտպանի իր իրավունքները ցանկացած իրավիճակում և չմտահոգվի իր ու իր ընտանիքի սոցիալական ապահովության մասին։ Միջազգային ինտեգրման ուղղություն։ Յուրաքանչյուր զինծառայող իր մարտական խնդիրը կատարելիս, լինի Հայաստանի կամ Արցախի, թե մեր ռազմավարական հետաքրքրությունների աշխարհագրական այլ սահմաններում, պետք է լիովին ճանաչի իր դաշնակիցներին և հակառակորդներին, հստակ գիտակցի մեր ազգային շահերի հետ իր մարտական խնդրի ներդաշնակ կապը և ամբողջությամբ ընկալի իր առաքելության գաղափարական կողմը։
Տավալում փաստաթուղթը Դավիթ Տոնոյանը եզրափակում է համոզմունքով, որ պետական համակարգի բոլոր գործընկերների, պաշտպանության նախարարության բոլոր աշխատակիցների, բանակի կողքին կանգնած հասարակական կազմակերպությունների, յուրաքանչյուր շահագրգիռ քաղաքացու և միջազգային դաշնակիցների ու գործընկերների հետ հաջողվելու է զարգացնել, մասնագիտորեն լրամշակել և կյանքի կոչել տեսլականում ներկայացված գաղափարները։ Նախարար Տոնոյանն այս շաբաթ նաև Հանրապետության հարավ այցելեց գերատեսչության ղեկավարը, եղել է միանգամից մի քանի ուղություններում, հետևել զորքերի ծառայությանը, մարտական հերթապահության կազմակերպմանը, զորամասային օղակի գործունեությանը։ Պաշտպանության նախարարը եղել է թիկունքային զորամասերից մեկում, անդրադարձել զորքերի ապահովմանը, տեխնիկական հագեցվածությունից մինչև անձնակազմի պատրաստում, զորավարժությունների նոր սցենարի մշակում, իրագործում։ Մոնթե Մելքոնյանի հիշատակի օրը նախարար Տոնոյանն այցելել է ազգային հերոսի անունը կրող մարտական բարձրադիր հենակետ, ծանոթացել դիտարկման հնարավորություններին, զինանձնակազմի հերթապահության պայմաններին, ինչպես նաև պարգևատրել ծառայության ընթացքում աչքի ընկած դիրքապահներին։ Պաշտպանության նախարարը եղել է թիկունքային զորամասերից մեկում, անդրադարձել զորքերի ապահովմանը, տեխնիկական հագեցվածությունից մինչև անձնակազմի պատրաստում, զորավարժությունների նոր սցենարի մշակում, իրագործում։ Պաշտպանական գերատեսչության ղեկավարը այցի շրջանակում եղել է նաև այն զորամասերում, որտեղ շինարարական աշխատանքներ են իրականացվում, ստեղծվում են նոր ենթակառուցվածքներ, բարելավում են զինծառայության ծառայողների կենցաղային պայմանները, նորոգվում և կահավորվում են զորամասերի ուսումնական կետերը։ Պաշտպանության նախարարը շրջել է զորամասերից մեկի ճաշարանում, որտեղ վերջերս ներդրվել է սննդի մատուցման նոր տարբերակ։ Այցի ավարտին Դավիթ Տոնոյանը խորհրդակցություն է անցկացրել հրամանատարական կազմի հետ և տվել համապատասխան հանձնարարականներ։ Պաշտպանության նախարարի տեսլականի պարբերություններից մեկը նվիրված է նաև զինծառայողների համակողմանի ապահովմանը սոցիալական երաշխիքներին պետական աջակցությանը։ Այս առումով փոխվել է նաև բանակայինների բնակավորման ընթացակարգը։ Այժմ հազարավոր հերթերի ու տասնամյակներ սպասելու փոխարեն պաշտպանական համակարգն առաջարկում է զինծառայողների համար հիպոտեկային արտոնյալ վարկերի փաթեթը։ Ընդ որում ծրագիրը ոչ միայն մեկնարկել է հայտնի մասնակիցների ցանկը, այլև անցկացվել է այս տարվա վիճակահանությունը։ Ծրագրի 500 շահառուներն արդեն հայտնի են, վկայագրերը տրամադրվել են և սկսվում է փաստաթղթավորման և գնման գործընթացը։ Ներսես Իվանյանն է հետևել ծրագրի բաց և թափանցիկ իրականացմանը։ Բացօթյա տարածքում և հակամաճարակային անվտանգության կանոնների պահպանմամբ հունիսի 12-ին կայացավ հիպոտեկային արտոնյալ պայմաններով բնակարան ձեռքբերելու հնարավորություն ընձեռող ծրագրի շահառուների վիճակայունությունը։ Հիշեցնենք, որ կառավարության որոշմամբ այսուհետ յուրաքանչյուր տարի թվով 500 պայմանագրային, սպայական և ավագ ենթասպայական կազմերի զինծառայողների կտրամադրվեն փաստացի 100% հիպոտեկային վարկեր, ընդ որում մայր գումարի 10%-ը ևս կփոխհատուցի պետությունը։ Ծրագրի նպատակը առաջին հերթին գնահատելու զինծառայողների այն վաստակն ու ծառայությունը, որը բերում են հայրենիքի պաշտպանությանը։ Եվ ես կարծում եմ, որ նմանատիպ ծրագրերով նաև մենք խթանում ենք ու գրավչությունը բարձրացնում ենք զինվորական ծառայության, փաստացի առիթները արդեն մի քանի անգամ ունեցել ենք ներկայացնելու, որ փաստացի 0%-ադրույք է գործելու։ Առաջինը վիճակայունության թմբուկին է մոտենում փոխգնդապետ Վահե Թամրազյանը, բացում է վիճակայունության թերթիկը և ուրախությամբ փաստում, ինքը երջանիկ շահառուների ցանկում է։ Այս պահին սրտի թրթիրով մեծ հուզմունքով սպասում ենք ու փառք Աստծո ասենք ստացանք։ Օգնդապետը նկատում է կնոջ, երեխաների, եղբայրների և ծնողների հետ միջև օրս հարկադրված էր բնակվել երկսենյականոց բնակարանում։ Այս համար, սակայն, ամենը կփոխվի, շնորհիվ ծրագրի արտոնյալ պայմանների, նրա ընտանիքը շուտով կտոնի այդքան սպասված բնակարանամուտը։ 0%-ը կազմում էր կանխավճարը, հնարավորությունը մեծ է, որ կարողանանք բնակարան ձեռք բերենք։ Այդ օրը վիճակայունությամբ ծրագրի շարուններին միացավ նաև կապիտան Գրիգորյանը։ Շատ կարևոր էր այս ծրագիրը, ես արդեն կարելի ասել 10 տարի է սպասում էի այս ծրագրին, որ դառնայի շահառու բնակարանի գնման հետ կապված, թե ինչ կարգով կլիներ, սպասում ենք այդ որոշմանը, որ որոշում կայացնեին։ Խաղապահ բրիգադի զինծառայողը գոհնակությամբ փաստում է, նմանաբնույթ ծրագրերը զինվորականի անդուլ ծառայության անդեպ գնահատանքի լավագույն դրսևորումներն են։ Սպաներին նման վերաբերմունքը շատ անհրաժեշտ է, ազդում է նրանց ծառայության, բարեհոգեբանական վիճակի, արդեն առավոտյան արթնանալու ծառայության գնալուց հաճույքով, սպասումով, թե լուսի եպ դիբացվի, որ արթնանաս գնաս ծառայության։ Վիճակայունության գործընթացին է տևող պաշտպանության նախարարի տեղակալը այս համատեքստում նկատում է զինծառայողների սոցիալական պայմանների բարելավմանը միտված այս ծրագրին, շուտով կմիանան նաև նորերը, այդ կերպ բարձրացնելով նաև գրավչությունը զինծառայության հանդեպ։ Ծրագիրը բավական լայն արձագանք է գտել զինված ուժերում և այս ծրագիրը եզակին չէ, մենք էլի ունենք որոշակի պլաններ զարգացնելու ձևաչափերը, այս
սպառողական մարկերի հետ կապված է բանը եւ հույս ունեմ, որ հաջորդ տարիներին շահառուների թիվը հետս հետեք կարողանանք ավելացնել։ Ավելենք, որ ծրագրի մասին առավել մանրամասն տեղեկություններ ստանալու մասնակցության պայմաններին ծանոթանալու համար պայմանագրային, սպայական եւ ավագ ենթասպայական կազմերի զինծառայողները կարող են դիմել պաշտպանության նախարարության զինծառայողների սոցիալական պաշտպանության վարչություն։ Նրսես Իվանյան, Վոլոդյա Տերասացատրյան, Զինուշ։ Ռազմական կրթությունը մեր բանակի, մեր պետության անվտանգության առաջնահերթություններից մեկն է, եւ այս առումով բարեփոխումները կանգ չեն առնում։ Եւ այժմ էլ ռազմական բուհերում ընդունելությունը առաջարկում ենք դիմել եւ այս տարվա վերջին հնարավորությունը զինվորական դառնալու բաց չթողնել, ներկայացնել հայտն ու հայտնվել բանակի շարքում։ Իմ գործընկեր Զարոյի Ռշտունինը ռազմական բարձրագույն հաստատություն այցելել, շրջել, արձանագրել այն աշխատանքը, որը կատարվել է եւ այն առավելությունները, որից կօգտվեն մեր նորեկները։ Դիմորդների համար ուշադրության արժանի պետք է լինի հատկապես սոցիալական մեծ փաթեթը ռազմական համալսարան ընդունվելու դեպքում, անվճար կրթությունը, կեցությունը, երաշխավորված աշխատանքը, երաշխավորված կարիերան, որը ճանապարհ է դեպի գեներալական ուսադիրներ։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում մեկնարկել է դիմորդների հայտերի ընդունումը։ Գործընթացը կավարտվի հունիսի 18-ին, իսկ միջև այդ ռազմական ուսումնական հաստատություն ընդունվել ցանկացող տղաներն ու աղջիկները դիմումները կարող են ուղարկել առցանց։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարան ընդունվել ցանկացողները կարող են գրանցվել dimort.am կայքում, այնուհետև սեղմել միջբուհական կոճակը եւ ըստ ցանկության ընտրել մաթեմատիկա կամ ֆիզիկա քննական առարկան, որից հետո բացող պատուհանում ընտրել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը եւ հաստատումը ստանալուց հետո դիմեն տարածաշրջանային զինվորական կոմիսարիատ անհրաժեշտ փաստաթղթերը լրացնելու համար։ Հայտերը ներկայացնելուց եւ միասնական քննություններից հետո դիմորդները ներկայանում են ռազմական համալսարան, որտեղ եւս մեկ անգամ բժշկական զննում անցնելուց հետո նրանց հնարավորություն կտրվի հանձնել քննություն ֆիզիկական պատրաստություն առարկայից, ինչից հետո կարող են մասնակցել ընդունելության հանձնաժողովի նիստին։ Փաստաթղթերի ցանկի մեջ ընդեղ անկետան են մտնում, բուժ զննում պետք է անցնեն տարբեր գործիքային հետազոտություններով, դիմումը, բնութագիրը անչափահաս դիմորդների դեպքում, միջև 18 տարեկան դիմորդների համար, ծնողների համաձայնությունը, ատեստատը եւ թեստավորման կոմիտեից ստացած քննության արդյունքները անձամբ պետք է ներկայացնեն ընդունելության հանձնաժողովի պատասխանատու քարտուղարին։ Այս տարի ռազմական համալսարանում մի շարք նորություններ են սպասվում։ Ընդամենը մի քանի ամսից դռները կբացի բուհի տարածքում կառուցվող եկեղեցին, որը կծառայի ոչ միայն ռազմական համալսարանի սպայական կազմի և կուրսանտների, այլ նաև քաղաքացիական անձանց համար։ Փառք Աստծո, որ այսօր ռազմական համալսարանը պիտի ունենա իր հոգևոր անկյունը այն աղոթատեղին, որտեղ պիտի մեր ապագա սպաները, կուրսանտները իրենց աղոթքը բարձրացնեն, առաստված պիտի ուխ տանեն առավել մեծ չափով, առավել մեծ պատրաստականությամբ ու նվիրումով լծվելու իրենց ծառայությանը։ Եկեղեցի բանակ կապն ամրապնդելու ուղղությամբ համալսարանում բացվել է նաև գնդերեցների համար նախատեսված դասասենյակ, որտեղ Տեր Պսակը կդասավանդի հայոց բանակի ապագա հոգևոր հովիվներին։ Ավտոմեքենաները մի շարասյունով մոտենում են մեկնարկին։ Նոր ուսումնական տարում այստեղ ևս մեկ նորություն է սպասվում։ Սեպտեմբերից Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում նախատեսվում է քառամյա կրթությամբ սահմանապահ ստորաբաժանումների կառավարում մասնագետների պատրաստում։ Մասնագիտական կրթությունը զուգահեռ նրանք հնարավորություն կունենան ուսումնասիրել ռազմական հոգեբանություն եւ այլ առարկաներ՝ տվյալ մասնագիտությունը ավելի արդյունավետ իրականացնելու համար։ Սեպտեմբերից ուսումնական հաստատության հրետանու ֆակուլտետը կանվանակոչվի Արցախի հերոս Քրիստափոր Իվանյանի անունով։ Ըստ ֆակուլտետի ղեկավարի սա ավելի մեծ ոգևորություն կառաջացնի այստեղ ուսում ստացող եւ վաղը մեր հայրենիքի սահմաններն ամուր պահող տղաների համար։ Մեր ֆակուլտետը պատրաստում է հրետանավոր սպաներ զինված ուժերի համար եւ լավ կլներ, որ հրետանային ֆակուլտետը կրելով լեգենդար եւ արի հերոսի անունը բարոյական եւ դաստիարակչական մեծ ազդեցություն թողեր ապագա սպաների վրա։ Ֆակուլտետում այս տարի արդեն գործարկվել է էլեկտրոնային գրադարան, որն ըստ Գնդապետ Պետրոսյանի մեծ ավանդ եւ ներդրում է ուսումնական process-ում։ Կուրսանտները կարողանում են նորագույն տեխնիկական միջոցներով ավելի մոտ լինել կրթությանը, գիտությանը, պատմությանը, զինվորական իրադարձություններին, որոնք որ մեր ազգը եւ մեր ազգի մեծանու զինվորականները թողել են համաշխարհային պատմության մեջ։ Այս տարվա ձեռքբերումների ցանկում ռազմական համալսարանի համար նաև լեզվի կենտրոնի հիմնումն է։ Այստեղ կկազմակերպվի օտար լեզուների ուսուցում, ինչպես համալսարանի, այնպես էլ ամբողջ հանրապետության զինված ուժերի համար։
Հատուկ ուշադրություն է դարձում ռազմական համալսարան կրթության որակի բարձրացմանը, մեկ ակտիվ աշխատում ենք ինչպես բարձրագույն ուսումնական հաստատությունի, այնպես էլ Հայաստան Հանրապետության որակի ապահովման ազգային կենտրոնի հետ և բավականին լուրջ արդյունքներ ենք հասել այդ ոլորտում։ Դեղերում։ Հավանաբար քչերը գիտեն, որ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը Հանրապետության միակ ուսումնական հաստատությունն է, որն ամբողջական ուսումնական պրոցեսը գերազանց անցնելու դեպքում կուրսանտներին տալիս է վարորդական իրավունք բացառապես անվճար հիմունքներով։ Գիտելիքներ ենք ստանում տեսականորեն սկզբնական մասում, այնուհետև երրորդ ուսումնական կիսամյակում իրականացվում է ավտովարման գործնական պարապմունքներ, որից հետո մենք քննություն ենք հանձնում տեսականից և գործնական քննությունը ավտովարման, որից հետո ստանում ենք վարորդական իրավունք։ Ռազմական համալսարանի պետը և պրոֆեսորադասախոսական կազմը վստահեցնում են, լավագույն սպաներ կրող այս դարբնոցում նորանոր ձեռքբերումներն ու կրթության որակի բարելավման ուղղված գործընթացները լինելու են մշտական։ Զարուհի Ռշտունի, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բոլոր զորամասերում արդեն ձևավորվել են կանանց խորհուրդներ։ Խորհուրդները զորամասի հրամանատարի անմիջական ղեկավարությամբ հասարակական հիմունքներով մշտապես գործող մարմիններ են, բաղկացած նվազագույնը 3 և առավելագույնը 7 անդամից։ Խորհրդի անդամներն ընտրվում են զորամասի զինծառայողների կողմից բաց քվեարկությամբ 1 տարի ժամկետով։ Խորհուրդը համագործակցում է զորամասի տեղաբաշխման վայրի տեղական ինքնակառավարման և համայնքային մարմինների, իրավապահ համակարգի, կրթական հաստատությունների, բարեգործական և հասարակական կազմակերպությունների և միավորումների հետ։ Խորհուրդների օժանդակությանը կարող է դիմել զորամասի անձնակազմից յուրաքանչյուր ոք։ Խորհուրդների նպատակն է նպաստել կին զինծառայողների զինվորական ծառայության ինտեգրմանը, զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների սոցիալական պահանջմունքների բարելավմանը և բարոյահոգեբանական կայուն վիճակի պահպանմանը։ Խորհրդի հիմնական խնդիրներն են. առաջին. Աջակցել ընտանիքում կամ ծառայության վայրում ծագող խնդիրների ուսումնասիրմանն ու լուծման։ Երկրորդ. Զինծառայողների և քաղաքացիական անձնակազմի ընտանիքներին մայրության իրավունքի պաշտպանությունն ու ամրապնդումը։ Երրորդ. Օժանդակություն ցուցաբերել երեխաների կրթադաստիարակչական աշխատանքների կազմակերպմանը։ Չորրորդ. Իրականացնել ընտանեկան արժեքների առողջ ապրելակերպի, հոգևոր բարոյական և հայրենասիրական դաստիարակության կարոզչություն։ Հինգերորդ. Բարձրացնել զինվորականի ընտանիքի հեղինակությունը։ Վեցերորդ. Զինծառայողների ընտանիքների անդամներին պարզաբանել զինվորական ծառայության բնույթով պայմանավորված խնդիրները։ Յոթերորդ. Զինծառայողների ընտանիքների անդամների միջոցով ձևավորել հարգալից վերաբերմունք զինծառայողի մասնագիտության և զինված ուժերի նկատմամբ։ 8-րդ. Զինծառայողների ընտանիքների անդամներին մասնակից դարձնել զորամասերի, զինավանների տարածքների բարեկարգման, մաքրման և կանաչապատման աշխատանքներին։ Կանանց խորհուրդների աշխատանքի վերջնական նպատակն է կին զինծառայողների ծառայության շարժառիթավորումը և զինվորական ծառայության գրավչության բարձրացումը։ Ռազմական կրթության թեման շարունակենք այս անգամ ներկայացնելով Մոնթե Մելքունյանի անվան կրթահամալիրը։ Բացառիկ վայրում ու բացառիկ պայմաններում գործող ռազմամարզական այս վարժանն իրապես միակն է տեսակի մեջ տարածաշրջանում և մրցունակ է ամբողջ աշխարհում։ Համոզվելու առնվազն 2 հնարավորություն ունեք. առաջինն այցելել Դիլիջան, մոնթեականների ուսումնական հասցե, տեսնելու հիանալ առաջարկող ծառայություններով, հեռանկարով։ Եվ երկրորդը՝ համացանցում փնտրել աշխարհի ռազմամարզական դպրոցներն ու քոլեջները, վարժաններն ու ուսումնարանները և համեմատել։ Վստահաբար կարող ենք արձանագրել, մենք լավագույն երյակում կամ հնգյակում ենք այս ցուցանիշների ու ավելին ձգտելու շնորհիվ էլ վարժանը որոշեց այս տարի համալրել կազմը նաև աղջիկներով։ Առաջին մասնակիցները հայտնի են, ընդունելությունը շարունակվում է։ Ծավեն Մաթևոսյանն է պատմում մեր առաջին դիմորդների մասին։ Բոլորովին վերջերս, երբ Պաշտպանության նախարարության Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանն իր դռները բացեց իգական սերի դիմորդների համար, մի խումբ աղջիկներ անմիջապես սկսեցին հավաքել ընդունելության անհրաժեշտ փաստաթղթերը։ Այսօր վարժարանն արդեն ունի առաջին աղջիկ դիմորդները։ Լիլիթ Հովանիսյանն է, այս տարի է ավարտել 9-ամյա կրթությունը հիմնական դպրոցում, ապրում է Գյումրիում։ Առաջին աղջիկներից մեկն է, որ ցանկություն է հայտնել ուսումը շարունակել Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Իմ ավակ եղբայրը, հորաքրոջս տղան, մի քանի տարի բնակվել է մեր տանը և նա նույնպես
մասնակցությամբ զինվորական է։ Նա արդեն հասել է շատ մեծ բարձունքների, փոխգնդապետ է, եւ ես նույնպես ուզում եմ նրա պես շատ լավ արդյունքներ ունենալ այս մասնակցության մեջ։ Ասում է, որ իր եւ մյուսների համարձակընտրությունը հիանալի օրինակ է։ Միգուցե այն օգնի մասնակցության ընտրության հարցում դեռևս չկողնորոշված աղջիկներին։ Միևնույն ժամանակ անշուշտ նա եւ պարտավորեցնող է։ Մեզ վրա մեծ պատասխանատվություն է դրված, որ մենք օրինակ ծառայենք մնացածներին, որպեսզի նրանք էլ չվարանեն եւ շարունակեն ուսումը հենց այս մասնակցությամբ։ Անկեղծանում է, զինվորական դառնալու որոշումը դեռ 4 տարի առաջ է կայացրել, բայց ստիպված էր սպասել մինչև բարձրագույն դիմելու տարիքը։ Ուրախ է, որ վարժարանը բացեց ընդունելություն աղջիկների համար, եւ այս տարվանից արդեն կկրի համազգեստ։ Դստեր որոշումը հայրն ուրախությամբ չէր ընդունել, հետո համակետվել էր։ Սկզբում հայրս դեմ էր այդ որոշմանը, մայրս ուրախ էր։ Նա փորձում էր ինձ համոզել, որպեսզի գոնե ռազմական բժիշկ դառնամ կամ այլ ուրիշ մասնակցությունով շարունակեմ, բայց ես համառորեն ընդդում եմ, որ հենց այս մասնակցությամ պետք է շարունակեմ։ Կոտայքի մարզի ակունք գյուղից Ջուլիետա Խալաթյանն է։ Մանկության երազանքը օր առաջ իրականացնելուն օգնեց ռազմամարզական վարժարանի տարածած հայտարարությունը, երբ իմացավ, որ ընդունում են նաև աղջիկների։ Դարձավ առաջին աղջիկ դիմորդներից մեկը։ Հիմա մեր հասարակությունը այդքան էլ կողմ չի, այսպես ասեմ, որ աղջիկները ծառայեն, մտածում եմ, որ բանակ աղջիկա տեղը չի, բայց եկեք հասկանանք մի բան, որ աղջիկները ունեն ավելի լավ հրաձգային տվյալներ, այսինքն ավելի լավ են նշան բռնում, քան տղաները։ Իսկ ինչի՞ չօգտագործել այդ կարողությունները, եթե ունես լավ տվյալներ։ Դպրոցում առաջիններից մեկն եմ ու կուզեմ, որ իմ ապագան լինի հենց այդ ուղությամբ։ Տեսագրությունը թեև սիրողական է, բայց մենապարուհին Ջուլիետան է։ Աղջնակը պարարվեստում հաջողություններ արդեն գրանցել էր, եւ ոչ միայն Հայաստանում։ Պարարվեստում նրան միգուցե հեղինակաբեր ելույթներ էին սպասվում, դափնիներ, բայց արդեն 7 տարի հաճախել եմ Փարի, բայց որ արդեն բնակավարս փոխում եմ, դուրս եկա, որպեսզի արդեն ընտրեմ իմ իսկական մասնակցությունը։ Ռազմամարզական վարժարանի պայմաններին քաջածանոթ է, լսել է միմիայն լավ արձագանքներ ու բազմաթիվ խորհուրդներ, եւ համոզված է, որոշումն իր կյանքի երևի թե ամենակարևորներից մեկն է։ Մտածել եմ, որ ես իմ կյանքի ամենաբարձ որոշումնա ու ճակատագրական որոշումա, կյանքում չէի ուզենա, որ սխալվեի, ու կայացրել եմ ես որոշումը ու վստահ եմ, որ երբեք չեմ փոշմանի ես որոշման համար, որովհետև ես իմ ուղինա, ես մենակ ստեղ կարամ ինձ լավ զգամ։ Հարցնում եմ, ինչ զողողությունների է պատրաստ, որն է իր պատկերացրած զինվորական կարիերայի ամենաբարձր նշաձողը, որքան է պատրաստ քայլել բանակի հետ։ Միջև վերջ, ես նույնիսկ պատրաստ եմ ընտանիքիս տարիներով չտեսնել, մենակ թե իմ հայրենիքը պաշտպանված լինի, ու եթե գիտեք աղջիկների 50% էս կերպ մտածի, մենք կունենանք ավելի հզոր բանակ, չգիտեմ, մի օր եթե նույնիսկ կարողա ժամանակ լինի, որ հանդիպենք, էլի հարցազրույց, ու ես այդ ժամանակ լինեմ զինվորական ու բարձր պաշտոն, ինչու՞ չէ նաև մայոր կամ փոխգնդապետ։ Ով գիտե, միգուցե մի օր Ջուլիետայի երազանքն իրականություն կդառնա։ Կարևորը ձգտումն է ու սերը զինվորական մասնակցության հանդեպ։ Մի բան հստակ է, թե Լիլիթին ու Ջուլիետային, եւ թե մյուս դիմորդ աղջիկներին շատ շուտով հանդիպելու ենք արդեն Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Զավեն Մաթեոսյան, Հարություն Չակմիշյան, Սիփան Գյուլումյան, Զինուր։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը հայտարարում է 2020-2021 ուսումնական տարվա ընդունելություն 10-րդ, 11-րդ և 12-րդ դասարաններում։ Ընդունելությանը կարող են մասնակցել 9-րդ, 10-րդ և 11-րդ դասարաններն ավարտած տղաներ և աղջիկներ։ Ընդունելությանը հայտագրվելու համար դիմումները լրացվում են էլեկտրոնային տարբերակով 3w.monte.am.gov-ում մինչև սույն թվականի հուլիսի 15-ը։ Ռազմամարզական վարժարանում կրթությունն իրականացվում է հանրակրթական ավակ դպրոցի ուսումնական և ռազմամարզական մասնագիտացված երամիա ծրագրերով և չափորոշիչներով։ Պահանջվող փաստաթղթերի ցանկը տեղադրված է 3w.monte.am-ում։ Հայտագրումից հետո դիմորդները կանցնեն բժշկական անվճար զննություն։ Բժշկական զննություն անցած դիմորդները կմասնակցեն քննություն հարցազրույցին։ Ընդունելության հետ կապված լրացուցիչ տեղեկություններ կարող եք ստանալ զանգահարելով 060 71 30 00, 060 71 30 03 և 060 71 30 01 հեռախոսահամարներին։
Այժմ ակտիվ զորավարժությունների մասին։ Հանրապետության բոլոր ուղություններում զինված ուժերի բոլոր ստորաբաժանումները գործնական դասերի փուլում են։ Մի մասն ամբողջությամբ տեղակայվել է զորավարժաններում և գործի դրել ամբողջ զինանոցը։ Վարժանքներն ըստեղության բանակային քննություններն են, ուսումնական փուլի ավարտական ելույթները, որոնց ժամանակ էլ հայտնի են դառնում լավագույնները։ Ընդ որում, հենց այս զորավարժանքները մեր զինծառայողների ամենասիրելի գործն են։ Տեսականը գործնականի վերածելու լավագույն միջոցը, մարտական հսկաներին ղեկավարելու և հրաձգության աչքի ընկնելու հնարավորությունը։ Ինչ է կատարվում այս օրերին հանրապետության ամենամեծ զորավարժանում, զինուժի մեր գործընկերներն են պատմում։ Բաղրամյան զորավարժանում զինտեխնիկան հյուրացնող կուրսանտները հերթով ու հրամանով գործ էին գցում ծանր զրամեքենաները։ Մեքենավարում ու մարտական հրաձգություն իրականացնում հաստիկային ստորաբաժանումների կազմով։ Ուսումնական կիսամյակի ավարտին անցկացվող պարապմունքը կուրսանտների ուսումնառության կարևորագույն բաղկացուցիչ մասն է, քանի որ միայն մարտական արգով հրաձգություն իրականացրած կուրսանտը կարող է գերազանց տիրապետել զրահտեխնիկային, դառնալ լիարժեք մասնագետ ու մարտական ծառայություն կրել վիճակայությամբ նախորոշված զորամասերում։ Հիմնական մասնագիտական ունակությունները կուրսանտը ձեռքաբերում հենց գործնական պարապմունքների ժամանակ, գործնական մեքենավարման, գործնական կրակային պատրաստության եւ այդ համահավաք ստորաբաժանումների կազմում իրենք ամեն մեկը զգում են իրենց դերը, նշանակությունը ընդհանուր պատրաստության գործում։ Հերթով ու ձայնային ազդանշանի համաձայն կուրսանտները ռիսկավորում են ծանր զրահտեխնիկան ու խոցում ուսումնական թիրախները։ Տանկի ու դրա յուրացման առանձնատկությունների մասին զրուցեցինք լավագույն աշխարհներից մեկի կուրսանտների հետ։ Թե Ունանը, թե Ազատն ու Արմենը ընդգծում են, մեծ պատրաստակամությամբ են մասնակցել թե տեսական, թե գործնական դասաժամերին, քաջգիտակցում են, ցանկացած բաստաղում կամ են ապաղում, կարող է և անխուսափելիորեն հանգեցնելու է տանկի խոցման։ Տանկը բաղկացած է 3 օպուց՝ տանկի երամանատար, նշանառու օպերատոր և մեխանիկ վարորդ։ Իրականում 3-ի վրա էլ դրված է մեծ պարտավորվածություն, 3-ն կապված են իրար հետ։ Մենք երբ որ եկել էինք, դեռ չգիտենք ինչ ալի, ուր էինք գնալու, որ մեկս որտեղ է գնալու, բայց երբ որ իմացանք, որ ամեն մեկս մի դեր է տանելու, մեկը մեխանիկ վարորդ, մեկը տանկի հրամանատար, մյուսն էլ նշանառու օպերատոր, սկսեցինք ամեն մեկս իրար հետ շփվել ավելի մոտիկից, որովհետև վաղը միսուր դու ես ելնելու հակառակորդի դիմաց ու խոցելու մնացած հակառակորդներին։ Մեր երեքից է կախված այդ ամեն ինչը, դրա համար պետք է ավելի զգոն լինենք։ Մեկ տանկում մեկ ընդհանուր խնդրի շուրջ համախմբած ընկերները շեշտում են, ոչինչ չի կարող փոխարինել այն զգացողությունը, որ ապրում ես տանկից մարտական հրաձգություն վարելիս։ Դրանից հետո է, որ 41 տոննա կշռող հրասայլը դադարում է անշուշտ մետաղի զանգված դնելուց, կյանքի առնում ու դառնում մարտական լիիրավ զինակիցդ։ Երբ որ տանկը կրակում է, դու այդ պահին զգում ես, թե ոնց է 41 տոնանոց երկաթը գնում գալիս, ու դրանից քեզ միայն հաճույք է ստանում, ոնց որ մտովիք ես պատկերացնես մարտի դաշտում, դու կրակում ես, խոցում ես հակառակորդի թիրախները։ Որ պատկերացնում ես այդ թիրախը ոչ թե սովորական հայտիս պատրաստված թիրախը, այլ որ պատկերացնում ես, որ ինքը կարլինի քո թշտամին, ավելի ես ուժեղանում, ավելի շատ ցանկություն առաջանում քո մոտ այդ թիրախը խոցելու, որովհետև դու վստահ գիտես, որ եթե դու չկրակես, դու չխոցես իրեն, ինքն է քեզ խոցելու։ Շուտով եկավ նաև տղաների մարտական հրաձգություն իրականացնելու հերթը։ Նրանք ռիսկավորում են տանկը մարտական արկերով ու վազքով զբաղեցնելով իրենց տեղերը, գործեին գցում զրահտեխնիկան։ Վստահ եմ թե իմ վրա, վստահ եմ թե մեխանիկ ու արտիստ վրա եւ նշանառու օպերատորիս վրա։ Վստահ եմ իմ վրա, որ ես անպայման կարամ ու վստահ եմ, որ մնացածն էլ թե հրամանատարը, թե նշանառու օպերատորը կարան իրենց արդարացնել լիովին։ Ինձ եմ կրակելու, որ անպայման խոցեմ թիրախը։ Պոկվելով մեկներկային գծից տանկը առաջ է շարժվում ժամանակ առ ժամանակ կանգնելով և խոցելով ուսումնական թիրախները։ Գերազանց կատարելով խնդիրը, տղաները տարոսն ու էստաֆետը հանձնում են հաջորդ մարտական աշխարհին։ Մարտական հրաձգության հետևող զորամասի հրամանատարը փաստում է, արդյունքները գոհացուցիչ են, անցած ամիսներին իրականացված 87-ական բազայի արդիականացումն ու բարձր տեխնոլոգիաների ներդրումը դրական ազդեցություն է ունեցել կուրսանտների պատրաստության վրա։ Գնահատականը գոհացուցիչ է, մոտ ժամանակներս ամփոփիչ քննություններն ա մեր մոտ սկսվելու, որի ընթացքում կուրսանտներին որակավորելու են եւ արդեն որպես որակավորված մասնագետներ կուրսանտները մեկնելու են զինված ուժեր իրենց հիմնական ստորաբաժանումներում ծառայությունը որպես մասնագետներ շարունակելու համար։ Օրեր անց մեկնարկող քննաշրջանին պատրաստ են նաև մեր հերոսները։ Վստահ են, անցած կես տարվա ընթացքում արել են առավելագույնը, առաջիկա քննությունները գերազանց հանձնելու, հարկի ազդեցքում են իրենց ունակություններն ու ունտությունները մարտի դաշտում վերահաստատելու համար։
պատրաստեմ քննություններին, կանձնեմ քննությունները հաջող, քանի որ մինչև քննությունները այդքան պատրաստվել ենք ու տվել ենք նախնական քննություններ։ Վստահ եմ, որ առաջիկայում քննությունները գերազանց կհանձնեմ ու իմ մոտ ամեն ինչ լավ կլինի։ Ուզում եմ ասեմ, որ շատ եմ կարոտել իմ ընտանիքին ու հատկապես ընկերուհուս։ Ուզում եմ ասեմ, Մոն ջան, որ քեզ շատ-շատ կարոտել եմ ու շատ եմ քեզ սիրում, ու իմացի, որ շուտով անպայման մենք կհանդիպենք։ Ներսես Սիվանյան, Սիպան Գյուլումյան, Զինուր։ Ուղիղ 10 օրից Մոսկվայի Կարմիր հրապարակում կկայանա հաղթանակի տոնին նվիրված զորահանդեսը։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված այն հետաձգվել էր եւ հունիսի 24-ին բազմաստիկ խմբերը տոնական շքերթով կնշեն հայրենական մեծ պատերազմ ունեցած նվաճումները պատմական հաղթանակը։ Այս զորահանդեսին պատվով եւ մեծ հպարտությամբ կմասնակցի նաեւ հայկական զորախմբը։ Մեր պատվո պահակախմբի խորհրդանշական 75 հոգանոց կազմը կանցնի հրապարակով ծածանելով հայկական երագույնը եւ հայրենականին մեծ ներդրում ունեցած Թամանյան դիվիզիայի դրոշը։ Ընդ որում հայերիս համար սա չափազանց կարևոր օր է, մենք հարգանքի տուրք ենք մատուցում եւ հիշում ենք հերոսներին, ռեկորդային քանակի հասնող նվիրյալներին։ Զորահանդեսին պատրաստվող խումբը շատ շուտով կմեկնի Ռուսաստանի Դաշնություն։ Մինչեւ այդ մենք հետևել ենք մեր զինծառայողների գլխավոր փորձին մարզումներին։ Ժամկետային Դավիթն է հայկական բանակի հաղթահասակ ու կոփված երիտասարդներից մեկը, պատվո պահակախմբի լավագույն զինծառայողը։ Առավոտ շուտ սկսում ենք մարզումները, սահմանափակվում ենք երեկոյան միջև ուշ պարապմունքներով։ Պարապմունքները շատ են ճիշտ, բայց արդյունքը տալիս են։ Պետք է ֆիզիկապես լավ կոփված լինենք, որպեսզի կարողանանք բարձր պահենք պատիվը։ Տոնական հանդերձանքով զգաստ կեցվածքով շարահրապարակում է առավոտից 3-ում։ Զինակիցների հետ ներկայացնելու է Հայաստանը մեծ հայրենականին մասնակցած հայ զորականին, հայկական դիվիզիաներին։ Հանդիսավոր երթից 10 օր առաջ հայկական զորախումբն ավարտում է մարզումները։ Զինված ուժերի ներկայացուցչական կազմն է Կարմիր հրապարակով անցնելու են շարային քայլքով հանդես կամ բազմազգ զորահանդեսին։ Նակրա! Հաղթանակի 75-ամյակի տոնակատարություններին եւ մոսկովյան հանդիսավոր շքերթին մասնակցելու համար Հայաստանից հենց խորհրդանշական 75 զինծառայող կմեկնի հրամանատարական կազմով, դրոշակակիրներով, ժամկետայիններով համալրված։ Ամեն մի զինվոր, ամեն մի սպա գիտակցում է իր դերը, իր նշանակությունը, իր պատասխանատվությունը մեր մեծերի, մեր այսօրվա բանակի, մեր զինվորի առաջ, որը մեր հայրենիքի անկախությունն ու ազատությունը մեր սահմաններն է պաշտպանում։ Հենց հիմա, տվյալ պահին, 10 տարի, 100 տարի հետո, որ պաշտպանել ենք ու պետք է պաշտպանենք մեր անկախությունն ու մեր սահմանները։ Զորահանդեսին նախորդած գլխավոր փորձին հետևում թերությունները վերացնում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալը։ Գեներալ լեյտենանտ Անդրանիկ Մակարյանն առաջին հերթին հաղթանակի եւ մեր մասնակցության խորհուրդն է փոխանցում անձնակազմին։ Ընդգծում հայրենականում հայկական ստորաբաժանումների փայլուն ավանդը ռազմաճակատներում վիճակագրությունը փոքրաթիվ ազգի հսկայական ներդրման ու մեծականակ պարգևների վերաբերյալ։ Սովետական միության հերոսների կոչման արժանացել են 108 հայորդի, որից 101-ը հայնական մեծ պատերազմի տարիներին, 4-ը միջև հայնական մեծ պատերազմը խորհրդաֆինական պատերազմի տարիներին եւ եւս 3 հոգի հետ պատերազմյան տարիներին։ Մարտական պարքի շքանշանների վասպետներ 27 հոգի։ Պարքեւատրել են արիություն եւ մարտական ծառայության մեդալներով 66802 մարդ։ Սոցիալիստական աշտանգի 12 հերոսներ։ Եվ այսպես կարելի շնորհակալ հրամանատարական կազմը 100 հոգի եղել են գնդերի հրամանատարներ, 22-ը բրիգադների հրամանատարներ, 25-ը դիվիզիայի հրամանատարներ, 5-ը բանակային կորպուսների հրամանատարներ, 3-ը համազորային բանակի հրամանատար, 1-ը ռազմաճակատի զորքերի հրամանատար։ Կարող եմ շարունակել ու որպեսզի դուք իմանաք եւ հասկանաք, թե ինչ է նշանակում պատերազմի մասնակցությունը ոչ միայն քանակական առումով, այլ եւ որակական առումով։
Այս զրույցից տեսական դասերից հետո գեներալ լեյտենանտը անցնում է շարքերով ստուգում անձնակազմի հանդերձանքն ու պատրաստությունը ամփոփում վերջին ամիսների աշխատանքը։ Զորախումբն արդեն երկար ժամանակ է մեկուսացված է համավարակից խուսափելու նպատակով։ Ռուսաստանի Դաշնությունը նույնպես կմարզվեն առանձնացված վայրում մեկուսացված շրջաններում։ Կորոնավիրուսի վտանգը չեզոքացնելու նպատակով Մոսկվայում անվտանգ պայմաններում շարունակվելու են զորահանդեսի մասնակից երկրների ստորաբաժանումների մարզումները։ Զինծառայողներին հատկացվելու են պաշտպանիչ միջոցներ։ Հաղթանակի տոնին նվիրված զորահանդեսը տեղի կունենա հունիսի 24-ին, որտեղ կծածանվի նաև հայկական հաղթական Թամանյան դիվիզիայի դրոշը։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերասվածատրյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր, շաբաթվա ուշագրավ իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է, ուղիղ մեկ շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։